Հերթական ապատեղեկատվությունն է։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումներն ադրբեջանական դիրքերի ուղղությամբ կրակ չեն բացել։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարություն, Aurora News.am-ը գրում է։ Հերթական ապատեղեկատվությունն է։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումներն ադրբեջանական դիրքերի ուղղությամբ կրակ չեն բացել։ Aurora News-ին հայտնեցին պաշտպանության նախարարությունից։ Հիշեցնենք, որ այսօր ավելի վաղ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնել էր, թե 15-30-ի սահմաններում Քարվաջարի շրջանի սահմանային հատվածում տեղի ունեցել փոխհրաձգություն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների հետ։ Գեղարքունիքի ուղղությամբ հայ-ադրբեջանական սահմանին ծանր վիրավորում ստացած Արման Աթասյանի կյանքին վտանգ չի սպառնում։ News, Aurora News.am-ը գրում է։ Հուլիսի 23-ին Գեղարքունիքի ուղությամբ հայ-ադրբեջանական սահմանին միջադեպի հետևանքով ծանր վիրավորում ստացած Արման Աթասյանը գիտակցության է եկել։ Նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Այս մասին Նյուզ.am-ի հետ զրույցում ասաց Արմանի հայրը, Գուրգեն Աթասյանը։ Փառք Աստծո, արդեն գիտակցության է եկել, խոսում է։ Բժիշկների ասելով կյանքին վտանգ չի սպառնում, ասաց նա, նշելով, որ Արմանին վիրահատել են, հեռացրել մի երիկամը։ Հարցին, թե ինչ հանգամանքներում է Արմանը վիրավորում ստացել, Գուրգեն Աթասյանն ասաց, որ այդքան էլ մանրամասներին տեղյակ չէ, սակայն գիտի, որ հայ և ադրբեջանցի զինծառայողների միջև մարտ է տեղի ունեցել, և այդ ընթացքում էլ մեր կողմից 3 զինծառայող է վիրավորում ստացել։ Գուրգեն Աթասյանն ասաց, որ իր որդին 1 տարի 1 օրվա ժամկետային զինծառայող է եղել, երբ վիրավորում է ստացել։ Իրեն Արմավիրի ուսումնականից են տեղափոխել, ինքը սովորել է զրահապատ տեխնիկայի խմբավորումով։ Գուրգեն Աթասյանի համոզմամբ մեր զինծառայողների անվտանգությունն այդ դիրքերում ապահովված չէ, քանի որ գոնե 30-40 մետր պետք է լինի միջդիրքային տարածությունը։